Բարի լույս ձեր բոլորին։ Ինչպես գիտեք, ամեն տարի մենք գուկանք ձեզ ուրախացնենք, ձեզ գաղտնանք։ Հուսանք, որ այս տարի ձեր բոլորին ուրախ առաջ տարի մա։ Հավատնիք միշտ զորավոր բահեք, միշտ Աստուծո վրա կամենաք և միշտ աղոթներով ապրիք։ Մենք ձեզի համար գաղտնենք։ Իրապես շատ ուրախ ենք, որ շապատորը մեր բոլոր գործերը ցկելով գուկանք և ձեր երեսները կտեսնանք, ձեր ժպիտները տեսնանք, մենք ենք ուրախանանք։ Ուրեմն այս առիթով գուզենք մստիկ նվեր մնալ փոխանցել ձեզի մեր դոմեն, Լականյադայի եկեղեցի դոմեն, Դիկնասի դոմեն և բոլոր շապատորյա և գիրատնորյայի դոմեն ձեր ընդանուր պատասխանատուին, որ գտնամ դալասին, շնորհակալ ենք, մասնավոր շնորհակալություն հայտնենք շապատորյա և գիրատնորյա աշակերտներու, բաժարաներու, ուսուցիչներուն, որ շապավոր դպադրաստեն աղոտներով և երկերով բզիկներում։ Ուրբան ձեզ Իսուսիքներ, ուրբան ձեզ Իսուսիքներ, ուրբան ձեզ Իսուսիքներ, Okay.
바르타 허키 서구전이 불반 아베다란 누카시나린 다릴 예행 바스라주틸 예도 날 헤토일 같이라누 샤를 허윈더빌 Oh.